Տիկին Մանասյան, ես նորից շարունակելու եմ գործընկերոջս հարցը, եթե նույն համատեքստում եմ ձևակերպելու հարցս, այդ դուք նշեցիք, այո, Բաքվի բանտերում գերության մեջ գտնվող մեր քաղաքացիները, մեր հայրենակիցները, այո, անպայման պետք է վերադառնան եւ դուք աշխատում եք մի վնասիր սկզբունքով, բայց ես համոզված եմ, որ դուք եք համոզված, որ մի վնասիր չի նշանակում ոչինչ չանել։ Եվ մեջ բերում եմ արդեն Ռուբեն Վարդանյանի ձեզ դիմաց նամակից, հա, նա վերջերս հանդիպել այդ նամակում գրում է, որ վերջերս հանդիպել է Ադրբեջանի օմբուդսմեն Սաբինա Ալիևայի հետ եւ հանդիպման ընթացքում բարձրաձայնել է կենցաղային, բժշկական, իրավական, մարդասիրական, դիվանագիտական մի շարք կոնկրետ հարցեր, որոնք վերաբերվում են հայ բանտարկյալների պահման պայմաններին։ Վարդանյանը նշում է, որ իրեն զրույցի ընթացքում Ալիևան ասել է, Բաքու պատրաստակամություն է հայտնել եւ ներկայացրել է Բաքու այցելելու հնարավորության հարցի շուրջ ձեզ հետ արդեն քննարկման մասին եւ ադրբեջանական կողմը պատրաստակամություն է հայտնել նպաստել դրա կազմակերպմանը։ Սակայն այդ նախաձեռնությունը դեռևս չի իրականացվել եւ ՀՀ քաղաքացիների իրավունքների պաշտպանության պատասխանատու մարմինը ասել է, թե դուք որևէ նախաձեռնողականությամբ ռեժիմ չեք հանդես եկել։ Հիմա երկու օր առաջ էլ արդեն արժանախագահ Դավիթ Իշխանյանը նման կոչով հանդես եկավ եւ դիմեց ձեզ, որ դուք օգտագործեք ձեր հնարավոր կապերը ստանալու այդ ադրբեջաներեն գործի ադրբեջաներեն լեզվով ներկայացված փաստաթղթերը եւ այդ տարբերակը փոխանցել իր ընտանիքին ու փորձեք միջնորդել այդ հարցը արագ կազմակերպելու։ Հիմա Տիկին Մանասյան, արդյոք քննարկվում է Բաքու պաշտոնական պատվիրակության այց կազմակերպելու հնարավորությունը հայ գերիների հարազատների մասնակցությամբ, ինչպես եք պլանավորում համակարգել աշխատանքները Ադրբեջանի օմբուդսմենի հետ քաղաքացիներին վերաբերող մարդասիրական հարցերի շուրջ եւ ընդհանրապես ձերբակալության պահից սկսած ՄԻՊ-ը ինչ միջոցներ է ձեռնարկել Բաքվում անմիջապես հանդիպելու մեր քաղաքացիներին եւ տեղում ճշտելու իրավիճակը։ Շնորհակալ եմ շատ, նախ անդրադառնամ դարձյալ հրապարակային այդ նամակներին եւ խոսքերին, ձեզ մոտ հարցեր չեն առաջացնում, ընդհանրապես ու հարցեր չի առաջացնում ընդհանուր իրադարձությունների շղթան, ու նորից եմ կրկնում, ես այո չեմ ուզում մի վնասիր սկզբունքը խախտելով հիմա շատ ավելի հրապարակային եղանակով այլ հարցերի վերաբերյալ խոսել, որոնք կարող ենք քննարկել այլ ձևաչափով եւ ես պատրաստական եմ քննարկել այլ ձևաչափով, հետեւաբար այդ հատվածին ես չեմ անդրադառնա, բայց կանդրադառնամ մի կարևոր հատվածի։ Յուրաքանչյուր երկրի օմբուդսման ինքը չի հանդիսանում միայն իր երկրի քաղաքացիների պաշտպանը, յուրաքանչյուր երկրի օմբուդսման հանդիսանում է իր պետության տարածքում անկախ ազգային կամ այլ պատկանելությունից մարդկանց իրավունքների պաշտպանը։ Եվ յուրաքանչյուր պետության օմբուդսմանը ինքն է պարտավոր սկսել գործիքներ գործադրել, եթե տեսնում է, որ իր պետական մարմինների հետ կապված խնդիրներ կան իրավունքների երաշխավորման առումով։ Եվ այս տեսանկյունից, ինչպես ես այնպես էլ իմ յուրաքանչյուր գործընկեր պարտավոր է ստանալով իրավունքի խախտման վերաբերյալ տեղեկատվություն անմիջապես իր գործիքները գործադրել, ինչպես օրինակ ես երբևէ չեմ սպասում, երբ գնում եմ եւ հանդիպում եմ Հայաստանում ազատությունից զրկված բազմաթիվ օտարերկրացիների հետ, ովքեր բազում հարցեր են բարձրացնում, ես երբեք իրենց հետ կապված հարցերի քննարկումը ընդհանրապես չեմ պայմանավորում որևէ երկրի օմբուդսմանի հետ իմ շփումներով, որովհետեւ շատ դեպքերում մարդիկ այնպիսի երկրներից են, որտեղ նույնիսկ օրինակ օմբուդսմաններ էլ չկան։ Հետևաբար այս հատվածը մենք պետք է արձանագրենք, որ յուրաքանչյուր պետությունում մարդու իրավունքների պաշտպանը պարտավոր է իր գործիքները գործադրել։ Ինչ վերաբերում է ինձ հետ քննարկումների այդ հատվածներին, ես արդեն հրապարակային այդ հարցին անդրադարձել եմ եւ տարակուսանք եմ հայտնել առնվազն այդ ուղերձի տեքստում ներկայացված մտքի առնչությամբ եւ հատուկ շեշտադրել եմ, որ ես չեմ ստացել որևէ պաշտոնական առաջարկ նման համագործակցության եւ չեմ էլ ստացել հաստատում այն մասին, որ այդ համագործակցությունը պետությունը կարող է նպաստել այդ համագործակցությանը։ Եվ այստեղ երկրորդ հարցն է առաջանում, ինչպես նախորդ հարցին պատասխանելիս նորից նշեցի։ Եթե խոսքը ընտանիքների այցերի մասին է, սա լրիվ
այլ հարց է եւ այս հարցը բնականաբար այլ ձևաչափով պիտի հասցեավորվի։ Ես ոչ պետության անունից բանակցություն վարող եմ, ոչ կառավարության մաս եմ, ոչ էլ այլ պետական իշխանություն եմ ներկայացնում։ Ես անկախ մարմնի ղեկավար եմ եւ իհարկե այս հարցը բոլորովին այլ ձևաչափով եւ այլ մարմինների կողմից պետք է քննարկման առարկա դառնա։ Ես սա լրիվ առանձնացնում եմ մարդու իրավունքների պաշտպանի այցին եւ համագործակցությանը վերաբերելի հարցից, անդրադառնալով մարդու իրավունքների պաշտպանի այցին անհրաժեշտ է հստակեցնել այցի նպատակը։ Դարձյալ նորից եմ կրկնում, սիրելի քաղաքացիներ, մարդու իրավունքների պաշտպանը, եթե կարծում եք, որ կարող է գնալ որևէ երկրում մշտադիտարկում անել ազատությունից զրկման վայրերում, դա այդպես չի լինելու։ Եթե օրինակ դուք ուզում եք, ինչ եք ուզում, ես գնամ այնտեղ ինչ պատկեր տեսնեմ եւ այլն, սա է պետք հստակեցնել նաեւ համատեղ քննարկումների արդյունքում։ Եվ որպեսզի ավարտեմ, քանի որ ժամանակս ավարտվեց, դարձյալ այս կոնտեքստում մի շարք հարցեր կան, ինքը միայն իրավական եւ մարդասիրական հարց չէ, ինքը բազմաշերտ հարց է եւ պետք է քննարկվի հենց այդ ձևաչափով։ Արձագանք։ Տիկին Մանասյան, առնվազն նախաձեռնողականություն կարող եք ցուցաբերել եւ քննարկել ՄԻՊ-ի Ադրբեջանի ՄԻՊ-ի հետ Ալիևայի հետ այդ հանդիպումները կազմակերպելու հնարավորությունների մասին, փորձել կազմակերպել այո այցելություն հնարավորությունների մասին քննարկել եւ չսպասել որ նրանք պաշտոնական պաշտոնապես ձեզ հրավիրեն որ դուք նոր գնաք եթե սպասեք հաստատ այդ հրավերը չի լինելու նախաձեռնողականություն ցուցաբերել եւ այնպես չի որ ըստ էության ուրիշ հարցերում դուք նման նախաձեռնողականություն չեք ցուցաբերում ինձ կոնկրետ դիմել է քաղաքացի ում հարցը Շվեյցարիայի հետ է կապված բայց դուք ձեր լիազորությունների շրջանակից դուրս նման նախաձեռնողականություն ցուցաբերել եք ես չեմ ուզում հիմա դա մանրացնել այսինքն դուք ցուցաբերեք նախաձեռնողականություն փորձեք խոսել զրուցել Ալիևայի հետ հասկանալ ինչ հնարավորություններ կան նման այցելությունները կազմակերպելու եւ եթե պետական մարմինների աջակցությունն է պետք դիմել պետական մարմիններին որպես ՄԻՊ նման այցելությունը կազմակերպելու խոսքը դրա մասին է դուք որևէ նախաձեռնողականություն ցուցաբերելու եք Միտքը հասկանալի է ավարտեք Շնորհակալ եմ Տիկին Կյուրեղյան մենք նախաձեռնողականություն ցուցաբերում ենք բազմաթիվ պետությունների հետ կապված ոչ միայն Շվեյցարիայի օրինակները Իսպանիա, Նիդերլանդներ, Ռուսաստանի Դաշնություն, Ղազախստան եւ մի շարք այլ պետություններ որոնց հետ կապված միանշանակ ցուցաբերում ենք նախաձեռնողականություն բայց այն իրավիճակներում երբ մենք հստակ ունենք դրա հետ կապված ընդհանուր մեթոդաբանական դիրքորոշում ինչ վերաբերում է այս հարցին սա բնականաբար բոլորովին այլ ոլորտի հետ կապված հարց է եւ նորից Ես այս փուլում հրապարակային եղանակով չեմ խոսելու այն բոլոր նախաձեռնությունների մասին, որոնք մենք ունենք, ընդ որում սա ոչ թե մեր մանդատի կոնտեքստում իրականացվող հարցեր են, սա պարզապես այո մարդասիրական հարցերի համատեքստում անկախ մեր ունեցած պարտականություններից կիրառվող գործիքակազմ է, եւ եթե լինի հրապարակման ենթակա տեղեկատվություն, մենք այդ տեղեկատվությունը միանշանակ կհրապարակենք։